92 տարի առաջ, 1928 թվականի մայիսի 7-ին, կյանքից հեռացավ հայ մեծանուն կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենդիարյանը։ Նրա թողած ավանդը հայ երաժշտարվեստում հզոր ու անհամրելի է։ Նրա երաժշտական ժառանգությունն արժեքավոր։ Սպենդիարյան մեծ հայի, երաժշտի ուսուցչի, հասարակական գործչի ու մտավորականի թողած համամարտկային արժեքներով շարունակում է կրթվել ու առաջնորդվել, հոգևոր սնունդով ներարկվել մի ամբողջ սերունդ։ Կյանքի մեծ մասը ապրելով հայրենիքից հեռու, Ալեքսանդր Սպենդիարյանը մշտապես ձգտում էր դեպի հայրենի արմատները, լեզուն և երաժշտությունը։ Կոմպոզիտորը ցնծությամբ ընդունեց Սովետական Հայաստանի լուսավորության ժողովրդական կոմիսար Պողոս Մակինցյանի կոչը, Ռուսաստանի տարբեր վայրերում բնակվող մշակույթի հայ գործիչներին, Հայաստան գալու և իրենց ուժերը նրա վերածննդին նվիրաբերելու վերաբերյալ։ Հայրենիք գալու իր ցանկությունը կառավարության ղեկավարներին հայտնելու և պայմանավորվածություն ձեռք բերելու գործում նրան աջակցեց մտերիմ ընկերներից մեկը՝ կոմպոզիտոր Միխայիլ Իպոլիտով Իվանովը։ Վերջինս 1923 թվականի դեկտեմբերին Թիֆլիսում Հայաստանի կառավարության ներկայացուցչի հետ հանդիպման ժամանակ փոխանցեց Սպենդիարյանի խնդրանքը։ 1924 թվականի մարտի 18-ին կոմպոզիտոր Ալեքսանդր Գլազունովին ուղված նամակում այդ մասին Ալեքսանդր Սպենդիարյանը գրում է. «Ես երկար մնացի Մոսկվայում, որովհետև սպասում էի Կովկասից Միխայիլ Միխայլովիչ Իպոլիտով Իվանովի վերադարձին. Նա խոստացել էր իմ մասին բանակցել Հայաստանի կառավարության ղեկավարի հետ. Միխայիլ Միխայլովիչը մի շաբաթ առաջ վերադարձավ, և բանակցությունների արդյունքի համաձայն ես որոշեցի օպերայի գործիքավորումն ավարտելուց հետո մեկնել Հայաստան»։ 1924 թվականի աշնանը Սպենդիարյանը եկավ Հայաստան։ Ցարսկայա փողոցով, ներկայիս Արամի փողոց, Ալեքսանդր Սպենդիարյանի իրերով բարձված սայլը բարձրանում էր դեպի Կոնդի ամենավերևի մասում գտնվող բնակարանը, որտեղ կոմպոզիտորին սենյակ էր հատկացվել։ Երևանն այդ ժամանակ գավառական մի քաղաք էր, կավաշեն ցածրիկ տներով, ամենուրաճող մրգատու ծառերով։ Քաղաքը նոր էր զարգանում, կառուցվում էր առաջին հիդրոկայանը, պետական դրամատիկական թատրոնը, գեղարվեստական ստուդիան և համալսարանը։ Զարգացման ընթացքին օգնում էին այն տաղանդաշատ հայրենասերները, ովքեր Հայաստան էին եկել Ռուսաստանի բոլոր կողմերից, և Սպենդիարյանն էլ նրանցից մեկն էր։ Սկզբնական շրջանում կոմպոզիտորը դեռ բնակարան չուներ, ապրում էր Մելիք Աղամալովների տանն իրեն հատկացված սենյակում։ Կոմպոզիտորը ստեղծագործում էր Արարատյան թեմի առաջնորդ Խորեն Մուրադբեկյանի բարեհաճությամբ իրեն տրամադրված առաջնորդարանի շենքի սենյակներից մեկում, որտեղից չքնաղ տեսարան էր բացվում դեպի Զանգուգետը, այժմ Հրազդան ու բիբլիական Արարատ լեռը։ Չնայած այդ ոչ շատ հարմարավետ պայմաններին, Սպենդիարյանն իրեն լիովին նվիրեց հայ մշակույթի զարգացման գործընթացին։ Նրա և ընկերների ջանքերի շնորհիվ հիմնադրվեց Հայաստանի առաջին նվագախումբը, որը սկզբում բաղկացած էր 16-ից 17 երաժիշտներից։ Մեկ տարի անց համար պարապմունքների և ջանքերի արդյունքում այն վերածվեց իսկական սիմֆոնիկ նվագախմբի։ Սպենդիարյանը եղավ այն կոմպոզիտորը, որը ստեղծեց հայկական դասական օպերան։ «Շատ երջանիկ կլինեի, եթե ինձ հաջողվեր մոտ լինել Հայաստանի երաժշտական և առհասարակ մշակութային կյանքի կազմակերպմանը. Իմ առաջին գործը կլինի Ալմաստ օպերայի գործիքավորումն ավարտելը. Հույս ունեմ դա իրագործել մինչև գարնան սկիզբը. Այնուհետև ուսումնասիրեմ հայկական երգը, որը կդառնա իմ սիմֆոնիկ պատկերների հիմքը. Մտադրություն ունեմ ճամփորդելու Հայաստանի սահմաններով, ծանոթանալու հայկական կյանքին և կենցաղին, ի նկատի ունենալով, որ հայկական ոգին հասկանալն ինձ հնարավորություն կտա ստեղծագործություններումս արտացոլել հայկական մշակույթն ու կյանքը, հայկական ժողովրդական երգը, ահա այն ոլորտը, որին պետք է նվիրեմ ինձ»։ Ռեժիսոր Ամասի Տերմինասյանն իր հուշերում պատմում է.
Սպենդիարյանը հիանում էր Հայաստանի գույներով և անընդհատ կրկնում. «Ինչպիսի երջանկություն, որ ես եկա Հայաստան, ինչպիսի երջանկություն»։ Նա ասում էր, որ իր առջև բացված յուրաքանչյուր բնապատկեր, լինի դա լեռ, կիրճ, հարթավայր, լրացնում է իր պատկերացումը երկրի մասին, որն ինքը ցանկանում էր արտացոլել իր ապագա ստեղծագործությունների մեջ։ Ավաղ նրան վիճակված չէր երկար ապրելու հայրենիքում, բայց իրեն հատկացված 4 տարիների ընթացքում կոմպոզիտորի թողած ավանդն այնուամենայնիվ շատ մեծ էր։ 1928 թվականի մայիսի 3-ին, հենվելով որդու Աթանասի ձեռքին, կոմպոզիտորը հիվանդանոց տեղափոխվեց։ Նրան պարկեցին երկար միջանցքի ծայրում գտնվող մի պալատում։ Համաձայն Աթանասի հիշողությունների, նա ժամանակ առ ժամանակ քնում էր կամ ավելի շուտ մոռացության մեջ էր ընկնում, ապա հանկարծակի արթնանում և պատմում. «Ինձ թվում է, թե ես կողքիս սեղմում եմ նոտաների թղթապանակը, որպեսզի ձեռքիսս չխլեն, և հենց դա էլ ինձ ցավ է պատճառում»։ Կամ էլ, «Ինձ թվում է, որ ես երաժշտական զեկույց եմ պատրաստում, և երբ արթնանում եմ այդ զգացողությամբ, ինձ համար ավելի հեշտ է հազալ»։ Շարունակ անհանգստանում էր, որ իր հիվանդանոցում գտնվելու լուրը կհասնի կնոջը։ Իմանալով նրա բուռն խառնվածքը, վստահ էր, որ անմիջապես կցանկանա Երևան գալ, և չէր ցանկանում անհանգստացնել։ Այդպես էլ եղավ, երբ Վարվարա Մազիրովան իմացավ ամուսնու վատառող չլինելու մասին, իսկույն սուդակից մեկնեց Հայաստան, բայց տեղ հասավ միայն մայիսի 9-ին։ Բժիշկ Բալասանյանի կազմած հիվանդության պատմությունից տեղեկանում ենք. Հիվանդը բողոքում է կրծքավանդակի աջ մասի բութ ցավերից, որոնք սաստկանում են շարժման ժամանակ, գլխացավից, գլխապտույտից և ընդհանուր թուլությունից։ Վերոնշյալ հիվանդությունները սկսվել են 3 տարի առաջ, վերջույթների և աջ կրծքավանդակի ցավից, գլխապտույտներից։ Հիվանդը բժշկի է դիմել 2 օր տանը պարկելուց հետո, քանի որ վիճակը գնալով վատթարացել է, նրան հիվանդանոց են ընդունել։ 1916 թվականին նրա մոտ սրտի ցավեր են սկսվել, որոնք սաստկանում էին երեկոյան կողմ։ Բացի այդ, վերջույթների և մեջքի ցավեր է ունեցել։ Թիֆլիսից մեկնելիս շնչարգելություն։ Ժամանակ առ ժամանակ նրա մոտ դողերոսկ է սկսվել, որը սակայն մի քանի ժամի ընթացքում լիովին անցել է։ Հաջորդ օրը տենդը կրկնվել է գնացքում, նմանատիպ կաթված էլ եղել է մի քանի օրից, ինչը հանգեցրել է ուշագնացության։ Բժիշկներն այդ ժամանակ ախտորոշել են զարկերակի լայնացում, կրծքային աորտայի ստորին հատվածում և կրծքային հեղձուկ։ Վերջին կաթվածը տեղի է ունեցել 1928 թվականի ապրիլի 16-ին։ Սկզբում նա սրտի հատվածում ցավ է զգացել, քայլելիս, և նվագախմբի փորձի ընթացքում շնչահեղձ է եղել, իսկ համերգի ընթացքում բոլոր ախտանշաններն ուժ գնացել են, ինչի արդյունքում սրտի կաթված է տեղի ունեցել և հիվանդը կորցրել է գիտակցությունը։ Դեռևս 1922 թվականին Ղրիմում նա ծանր թոքաբոր է դարել, բացի այդ շուրջ 10 տարի առաջ ականջի խլություն է ունեցել։ Ենթադրում է, որ դա ժառանգական է։ Խլությունը սկսվել է առանց որևէ ցավի կամ թարախային բորբոքումների։ Այսպիսով 1928 թվականի մայիսի 7-ին, ժամը 2:10 րոպեին, Սպենդիարյանը թթվածին է խնդրում բժիշկներից։ Ապա մի փոքր հանգստանալով, իր մշտական բարյասկամ ժպիտը դեմքին ասում է. «Թթվածնից հետո ես թեթև եմ շնչում»։ Հետո աչքերը լայն բաց է անում, ձեռքը մեկնում է դեպի էլեկտրական զանգիլարը, 1-2 անգամ խորը շունչ քաշում և մահանում։ Երբ նա այլևս ընդմիշտ փակեց իր աչքերը, Ռոմանոս Մելիքյանն ասաց. «Մի աղբյուր ցամաքեց, որից ծով պիտի ծնվեր»։ 1928 թվականի մայիսն էր Երևանում։ Քաղաքի բոլոր տներում մնացել էին ծծկեր երեխաները և անդամալույծները։ Բոլորը, ով ոտքի վրա էր, եկել էին վերջին հրաժեշտը տալու մեծ երաժիշտ քաղաքացուն։ Ծաղիկների մեջ կորսված դագաղը տանում էին Աբովյանով։ Ուղարկավորողների առջևից դանդաղ, վշտահար, ոտքից գլուխ ճերմակ հագած գնում էր Ռոմանոս Մելիքյանը։ Քաղաքում միակ պիոներական փողային նվագախումբը հնչեցնում էր սգոքայ լերքը,
ուշադիր նայելով մայստրո Նիկոլայ Թեյմուրազյանի ձեռքին։ Հազարավոր մարդիկ լցրին ժողտան շինարարական հսկահրապարակը։ Երբ դագաղը դրեցին գերեզմանի եզրին, ասես թե բոլորը ուզեցին մեկ անգամ էլ տեսնել սիրելի երաժշտին, և օղակը սեղմվեց։ Անսպասելի և տեղին հանկարծ լսվեց մկրտիչ ջանանի ձայնը։ Ընկերներ, ով հարգում է մեզ երաժշտի հիշատակը, թող երկու քայլ հետ գնա։ Վարկյան էր պետք ցանկությունը կատարելու համար։ Հիմա դագաղը կարելի է գերեզման իջեցնել։ Փոքրիկ հողաթումբը վերածվեց մեծ սարի։ Սարը կազմված էր հայոց հողի ամենագեղեցիկ ծաղիկներից։ Չէ՞ որ մայիսն էր Հայաստանում։ 1928 թվականի մայիսին մի արևոտ օր հայ ժողովուրդը վերջին հրաժեշտն էր տալիս իր մեծ երգահանին։ Ուղարկավորության թափորի առջևից տանում էին 3 հպարտ արմավենիներ՝ վրացի կոմպոզիտորների ու երաժիշտների խորը հարգանքի արտահայտությունը։ Ամեն անգամ լսելով կոմպոզիտորի մեծագույն գլուխգործոցը, Ալմաստ օպերան, ես հիշում եմ մայիսյան այդ օրը։ Կոմպոզիտորը բախտ չունեցավ ապրելու մինչև այն երջանիկ օրերը, երբ 1933 թվականի ձմռանը սկսվեցին Ալմաստի առաջին փորձերը։ Եվ երաժշտանոցի մեր մանկավարժ Օֆսանա Տեր-Գրիգորյանը ինձ, Արնո Բաբաջանյանին, Ղազարոս Սարյանին և մի քանի այլ հասակակիցներից տարավ այդ փորձերից մեկին։ Երբեք չեմ մոռանա, կարծես ինչ-որ կախարդանքից զգացած իմ զմայլանքը, երբ սկսեց նվագել նվագախումբը։ Կյանքում չափազանց ամաչկոտ Մեղմաբարոս Պենդիարյանը երաժշտության մեջ եղել է մոլեգին, խանդավառությամբ ու ինքնամուրած գրում էր Ալմաստ օպերան։ Նա գիտեր, թե ինչ էր գրում, գիտեր, բայց ավաղ չտեսավ իր օպերայի վիթխարի հաջողությունը 1939 թվականին Մոսկվայում, հայկական արվեստի տասնորյակի ժամանակ, իր սիրելի նկարիչ Մարտիրոս Սարյանի սքանչելի դեկորացիաներով և կոստյումներով։ Շատ սերունդներ են հիացել Սպենդիարյանի սքանչելի երաժշտությամբ, և դեռ շատերն են հիանալու, քանի որ այդ երաժշտությունը մարդկանց սրտերը լցնում է լույսով ու բարությամբ։ Նրա երաժշտությունը անմահ է։ Ալեքսանդր Սպենդիարյանի ուղարկավորության առիթով մայիսի 8-ին լուսավորության ժողովրդական կոմիսար Ասքանազ Մրավյանի նախագահությամբ կառավարական հանձնաժողովի նիստ գումարվեց։ Որոշվեց Ալեքսանդր Սպենդիարյանի աչյունը հողին հանձնել Երևանում։ Թաղմանը մասնակցելու համար հավաքվել էին Երևանում գտնվող բոլոր երաժիշտները։ Թաղմանը պետք է մասնակցեին քաղաքի փողային և արևելյան նվագախմբերը, ինչպես նաև պետական կոնսերվատորիայի երգեցիկ խմբերը։ Հանձնաժողովի նախագահ էր ընտրվել Ասքանազ Մրավյանը, լուս ժողկոմի տեղակալ Ռուբեն Դաշտոնյանը, հանձնաժողովի անդամներն էին Երվանդ Խոջամիրյանը, Անուշավան Տեր-Ղևոնդյանը, բժիշկ Սպանդարատ Կամսարականը, Գուրգեն Վանանդեցին, Ավետիք Իսահակյանը, Վասիլ Ղորղանյանը, Սպիրիդոն Մելիքյանը, Ալեքսանդր Թամանյանը, Դերենիկ Դեմերճյանը և Մարտիրոս Սարյանը։ Մայիսի 7-ի երեկոյան Սպենդիարյանի բնակարանում կոմպոզիտորի որդու Աթանասի ներկայությամբ լուս ժողկոմի ներկայացուցիչներ Երվանդ Խոջամիրյանի և կոնսերվատորիայի ռեկտոր Անուշավան Տեր-Ղևոնդյանի կողմից կնքվեցին հանգուցյալի ձեռագրերը, որոնց թվում նաև Ալմաստ օպերայի հատվածները։ Դրանք հանձնվեցին լուս ժողկոմատին։ Գիտությունների և արվեստի ինստիտուտի նախագահության կողմից մայիսի 8-ին արտակարգ նիստ հրավիրվեց։ Թաղման հանձնաժողովի նախագահ էր ընտրվել Դերենիկ Դեմերճյանը։ Համաձայն կայացված որոշման հանգուցյալի համար պսակ պատվիրվեց, ինստիտուտի երաժիշտներին հանձնարարվեց սքանդես և հուշ երեկո կազմակերպել, զեկույց պատրաստել, հայ դասական երաժիշտների ստեղծագործությունների գիտական հրատարակության շարքում կազմել և հրատարակել Ալեքսանդր Սպենդիարյանի ստեղծագործությունների ժողովածուն։ Կոնսերվատորիայում սուգ հայտարարվեց։ Մայիսի 7-ին ժամը 18:00-ին կոնսերվատորիայի շենքում կայացավ առաջին սքո երեկոն, իսկ մայիսի 8-ին ժամը 20:00-ին կուլտուրայի տանը կայացավ նաև երկրորդ սքո երեկոն։ Մայիսի 7-ին կուլտուրայի տանը նախատեսված Լևոն Իսեցկու համերգը չեղյալ հայտարարվեց։ Երգչի առաջարկությամբ բոլոր ներկաները ոտնկայս հարգեցին Սպենդիարյանի հիշատակը։
Կուլտուրայի տան դահլիճը, որտեղ 3 շաբաթ առաջ Ալեքսանդր Սպենդիարյանի ղեկավարությամբ կայացել էր նրա վերջին համերգը, այդ օրը հազիվ էր տեղավորում սքանդեսի եկած բազմությանը։ Երեկոյին ներկա էին պրոֆեսորներ, հասարակական և մշակութային կազմակերպությունների ներկայացուցիչներ, բեմի վրա Սպենդիարյանի ծաղիկներով շրջապատված դիմանկարներ, հեղինակ Մարտիրոս Սարյան։ Այստեղ էին նաև կոնսերվատորիայի ուսանողներն ու դասախոսները։ Լուրջ ժողկոմ Ասքանազ Մրավյանը սխո երեկոն բացեց հետևյալ խոսքերով. Հանրապետության ժողովրդական արտիստի Ալեքսանդր Սպենդիարյանի մահը խորապես ցնցեց բոլորին, որովհետև նրա ստեղծագործությունները վերջին տարիների ընթացքում շատ սերտ կապված էին խորհրդային Հայաստանի մշակութային զարգացման հետ։ Օժտված լինելով երաժշտական փայլուն տաղանդով և ունենալով բարձր տեխնիկա, երիտասարդական արյունով լի Ալեքսանդր Սպենդիարյանը վերջին տարիներին ամբողջությամբ լցվել էր երաժշտական մշակույթի գործին։ Ալեքսանդր Սպենդիարյանի երաժշտական արժեքը հատկապես նրա մեջ է, որ նա իր հմայի չնչունները քաղել է ժողովրդական երաժշտության վճի տխբյուրից։ Լինելով ռուսական երաժշտական մշակույթի կրողը, նա ուսումնասիրեց հայ, թաթար, հրեա ժողովրդական մեղեդիները և գործածեց դրանք իր ստեղծագործություններում։ Դրանում է թերևս ժողովրդականության գաղտնիքը, որը վայելում էր Սպենդիարյանը։ Կառավարական հանձնաժողովի կողմից Վասիլ Ղորղանյանն ընտրվեց որպես Սպենդիարյանի ձեռագրերի և գրականության ուսումնասիրող։ Դահլիճը ոտնկայս հարգեց կոմպոզիտորի հիշատակը, ապա հասարակական գործիչներից մի քանիսը հանդես եկան ցավակցական խոսքերով։ Վերջում ընթերցվեց Վասիլ Ղորղանյանի հոդվածը Սպենդիարյանի ստեղծագործությունների մասին։ Թավջութակահար Միքայել Մալունցյանի կատարմամբ հնչեց Էկլեզիայի սոնատի մի մասը՝ Ադաջիոն։ Երբ Երևանում ապրիլի 18-ին համերգներից մեկի ժամանակ Մալունցյանը կատարում էր այդ սոնատը, ներկա էր գտնվել նաև Սպենդիարյանը։ Նրան հիացրել էր այդ սոնատի Ադաջիոն։ Ահա մի ստեղծագործություն, որ իր ոճով և կառուցվածքով այնքան հզոր ու տպավորիչ է, որ կարելի է հնչեցնել մեծ մարդկանց հիշատակին նվիրվող սգո հանդեսներում, ասել էր նա։ Ինչ իմանար կոմպոզիտորը, որ իր այս ցանկությունը պիտի իրագործվեր իր իսկ վախճանի առիթով։ Հիշելով նրա այս խոսքերը, հանձնաժողովի որոշմամբ Սպենդիարյանը դարձավ առաջինն այն մեծ մարդկանցից, որի հիշատակին հնչեց այդ ստեղծագործությունը։ Եկչուի Հեղինե Գագարյանն էլ կատարեց Բեթհովենի իտալական ոճով գրված մի մելամաղձոտ արիա։ Կոնսերվատորիայի լարային նվագախումբը դիրիժոր Չարեկյանի ղեկավարությամբ կատարեց Սպենդիարյանի սգո քայլերքը, որը կոմպոզիտորը գրել էր 1908 թվականին իր ուսուցչի կոմպոզիտոր Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովի հիշատակին։ Մինչ այդ այս ստեղծագործությունը Երևանում երբևէ չէր կատարվել և հայտնաբերվել էր հանգուցյալի ձեռագրերի մեջ։ Ապա հնչեց Բեթհովենի 3-րդ հերոսական սիմֆոնիայի 2-րդ մասը՝ «Սգո քայլերքը», որը մեկ տարի առաջ Բեթհովենի մահվան 100-ամյակի կապակցությամբ կազմակերպված համերգների ընթացքում կատարվել էր Սպենդիարյանի ղեկավարությամբ։ Դիրիժոր Սուրեն Չարեկյանի հիշողություններից էլ տեղեկանում ենք։ Նրա հոգեհանգստի օրը ներկայիս փոքր դահլիճում նվագախումբն իմ ղեկավարությամբ կատարեց Շոպենի «Սգո քայլերքը» և նույն անուն ստեղծագործությունը Բեթհովենի 3-րդ սիմֆոնիայից։ Ալեքսանդր Սպենդիարյանի հուղարկավորությունը տեղի ունեցավ մայիսի 17-ին, ցերեկը ժամը 14:00-ին։ Թաղման նախորյակին հանգուցյալի աճյունը Երևանի Պետական Բժշկական Համալսարանի անատոմիկ մասնաշենքից տեղափոխվեց Կուլտուրայի տան դահլիճ, ներկայիս Ֆիլհարմոնիայի փոքր դահլիճ։ Նրա շուրջը կոնսերվատորիայի ուսանողներից կազմված պատվավոր պահակախումբ կանգնեցվեց։ Որոշվել էր կոմպոզիտորի աճյունը հողին հանձնել ապագա ժողովրդական տան և կոնսերվատորիայի շենքի միջև գտնվող թատերական հրապարակում։ Խորապես վշտացած եմ Հայաստանին հասած անփոխարինելի կորստով, Սպենդիարյանի մահվամբ, ձեզ հետ միասին ողբում եմ իմ վաղեմի ընկերոջ կորուստը։ Գեղարվեստի գիտությունների պետական ակադեմիան հայտնում է իր խորին ցավակցությունը Ալեքսանդր Սպենդիարյանի մահվան արդիվ, իդեմս որի հայ ժողովուրդը կորցրեց ականավոր երաժշտական գործչի։ Լենինգրադի պետական կոնսերվատորիան միանում է Հայկական Հանրապետության մեծ վշտին՝ տաղանդավոր կոմպոզիտոր,
խորաթապանց երաժշտագետ, Հայաստանի պարծանք, ժողովրդական արտիստ Ալեքսանդր Սպենզիարյանի անժամանակ կորստին։ Նա կրում էր իր մեծ ուսուցչի Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովի պատգամները, հայկական ազգային երաժշտության հանճարեր և հայկական ռուսական երաժշտական դպրոցների հոգեկան միասնության մարմնացում։ Խորապես ճնշված եմ իմ թանկագին և սիրելի ընկերոջ, որին անչափ գնահատում եմ, հայկական ժողովրդական հռչակավոր կոմպոզիտոր Ալեքսանդր Աֆանասիևիչ Սպենզիարյանի անժամանակ մահվանք։ Վրաստանի պետական կոնսերվատորիան հայտնում է իր խորին վիշտը, անմոռանալի և հանճարեղ կոմպոզիտոր Սպենզիարյանի մահվան արթիվ, և միանում է ձեր համընդհանուր վշտին։ Ցնցված եմ իմ թանկագին, երիտասարդության օրերի ընկերոջ, հրճակավոր գեղարվեստագետի ամբողջ սրտով սիրելի, պարզ մարդու Ալեքսանդր Աֆանասիևիչ Սպենզիարյանի անժամանակ մահվան պոթով։ Խնդրում եմ հանգուցյալի ընտանիքին հանձնել խորը ցավակցություններս։ Լենինգրադի կամերային երաժշտության ընկերությունը հայտնում է իր անկեղծ ցավակցությունը ծանր կորստյան առիթով, որ կրել է հայ աշխատավորությունը իդեմս ականավոր կոմպոզիտոր Սպենզիարյանի և խնդրում է ցավակցությունը հաղորդել հանգուցյալի ընտանիքին։ Դեռ թարմ է այն համընդհանուր ուրախությունը, որի առիթը դարձավ 1924 թվականի աշնանը արևելյան ժողովրդների երգիչ Ալեքսանդր Սպենզիարյանի Ղրիմից Հայաստան փոխադրվելը։ Դեռ թարմ են այն տպավորությունները, որ թողեց մեզ վրա 1926 թվականի հոկտեմբերի 3-ին Ալեքսանդր Սպենզիարյանի բեղմնավոր գործունեության 25-ամյակը։ Դեռ հնչում են մոտ 10 օր առաջ կայացած համերգի բուրըն ծափահարությունների արձագանքները, որի երկրորդ բաժինը նվիրված էր Սպենզիարյանի ստեղծագործություններին և որը կատարվեց նրա իսկ ղեկավարությամբ։ Օվացիաները դեռևս շարունակվում են, դրանք դեռ չեն լռել։ Այժմ արդեն չկա այդ մեծ արվեստագետը։ Մենք կորցրեցինք Ալեքսանդր Սպենզիարյանին, բայց նրա ստեղծագործությունները, արևելյան ժողովրդների երգերը, մնացին հավերժ։ Ամբողջ հոգով վշտացած եմ այն ծանր կորստի համար, որ կրեց ամբողջ երաժշտական աշխարը, թանկագին Ալեքսանդր Աֆանասիևիչի մահվանք։ Անչափ ցնցված եմ թանկագին և անմոռանալի Ալեքսանդր Աֆանասիևիչի մահվանք։ Խնդրում եմ հայտնել մանրամասնությունները։ Խորապես ցնցված եմ Հայաստանի մեծ կոմպոզիտորի վաղաժամ մահվան լուրը լսելով։ Ցավում եմ հայ ժողովրդի հետ միասին։ Խորապես վշտացած եմ իմ մտերիմ ընկեր Ալեքսանդր Սպենզիարյանի մահով։ Խոնարհվում եմ հրաշալի հնչյունների մեծատաղանդ ստեղծագործողի աչյունի առջև։ Խորապես ցնցված եմ մեր պարծանք, մեծ կոմպոզիտորի և թանկագին ընկերոջ անփոխարինելի կորստի, Ալեքսանդր Սպենզիարյանի անժամանակ մահվանք։ Վրաստանի հայ գրողների միությունն իր խորին ցավակցությունն է հայտնում ժողովրդական արտիստ, հրճակավոր կոմպոզիտոր Սպենզիարյանի մահվան արթիվ։ Ցնցված ենք թանկագին Ալեքսանդր Աֆանասիևիչի անակնկալ մահվան պատճառով։ Միախառնում ենք մեր վիշտը ընդհանուր թախիցին։ Թիֆլիսից մի խումբ հայ երաժիշտների կողմից Սպենզիարյանի ուղարկավորությանը ներկալինելու համար Երևան եկավ Ռոմանոս Մելիքյանը, իսկ Թիֆլիսի Հայաստան երաժշտական բաժանմունքի կողմից Երևանի պետական կոնսերվատորիայի նախկին ռեկտոր Արշակ Ադամյանը։ Ցավակցական բազում այլ ուղերձներ եղան հայ գրականական ընկերության կողմից, Պետրատի վարչության կողմից, որի երաժշտական բաժնի նախագահը Ալեքսանդր Սպենզիարյանն էր, Գեղարվեստի աշխատավորների միության կողմից, որի անդամն էր հանդիսանում կոմպոզիտորը, Հայաստանի կերպարվեստագետների ընկերության կողմից, Թումանյան, Սարյան և Իսահակյան ընտանիքների անուններից, Հայաստանի գրողների միության կողմից, Խորհրդային Հայաստան թերթի խմբագրության անունից, որի աշխատակիցն էր հանդիսանում Ալեքսանդր Սպենզիարյանը, Հայ կինոյի կոլեկտիվի կողմից, Երևանի պետական կոնսերվատորիայի սիմֆոնիկ նվագախմբի անունից, որի ղեկավարն էր Սպենզիարյանը։ Կոմպոզիտորի մահվան բոթը հուզել ու վշտացրել էր նաև նրա աշակերտներին, որոնցից շատերը իրենց ցավը արտահայտեցին ուսուցչի հիշատակին նվիրված ստեղծագործություններով։ Նրանցից
Սերգեյ Շատիրյանը, որը կոնսերվատորիայի փողային բաժնում ուսանելուն զուգահեռ գործիքավորման եւ երաժշտական վերլուծության դասեր էր ստացել Ալեքսանդր Սպենդիարյանից, իր անմոռանալի ուսուցչի պայծառ հիշատակին նվիրված ստեղծագործություն գրեց։ Սպենդիարյանի մյուս աշակերտը Լևոն Խոջայինաթովը, որը Սպենդիարյանից կոմպոզիցիայի դասեր էր առել, ուսուցչի հիշատակին սգո երգ գրեց Լարային Քարյակի համար։ Կորյուն Անանյանն էլ սիրելի ուսուցչի հիշատակին սգո քայլեր կնվիրեց։ Վիլհելմ Շպերլինգը, որը Հայաստանում առաջին փողային նվագախմբի, իսկ հեղափոխությունից հետո Երևանի պետական կոնսերվատորիայի փողային ամբիոնի հիմնադիրն էր, 1925 թվականին կոմպոզիտորի ստեղծագործական գործունեության 25-ամյակին նվիրված համերգների մասնակիցներից էր։ Սպենդիարյան մարդու և կոմպոզիտորի հանդեպ տածած մեծագույն հարգանքն ու սերը Շպերլինգին ուղեկցեցին ողջ կյանքի ընթացքում։ Թերևս դա էր պատճառը, որ կոմպոզիտորի մահից հետո նա Սպենդիարյանի հիշատակին փողային նվագախմբի համար գրված սգո քայլեր գծոնեց։ 1928 թվականի մայիսի 7-ին Սպենդիարյանի շիրիմին հոգեհանգստյան կարգ չկատարվեց։ Պատճառը խորհրդային տարիների աթեիստական եկեղեցահալած քաղաքականությունն էր, և հայ հոգևորականների ներկայությունը կոմպոզիտորի հուղարկավորությանը բացառվում էր։ Չնայած նրա, որ Սպենդիարյանը շատ աստվածապաշտ էր, դաստիարակվել էր հայ առաքելական եկեղեցու կանոնների համաձայն։ Ի վերջո, պատմության այդ սխալը ուղղվեց շատ տարիներ անց։ Հայոց աշխարհ թերթում ընթերցելով, հնչել է երբևիցե հոգեհանգստի անշարական Սպենդիարյանի շիրիմին Հեղինե Մկրտչյանի գրված հոդվածը Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանի տնօրեն Մարինե Օթարյանի նախաձեռնությամբ հոգեհանգստի արարողություն կազմակերպվեց, որը իրագործվեց 2008 թվականի մայիսի 7-ին, Սպենդիարյանի մահվան 80-րդ տարելիցին։ Օպերայի հարակից պուրակում կոմպոզիտորի շիրիմին հոգեհանգստյան կարգ կատարեց Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Շահե Քահանա Հայրապետյանը։ Նրա իսկ խոսքերով մկրտված մարդը չէր կարող անհաղորդ մնալ Աստծո հետ։ Չնայած նախաձեռնությունը տուն թանգարանինն էր, սակայն դրան պատրաստակամորեն միացան նաև Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնը, Տերնոպոլի տնտեսագիտական ազգային համալսարանի երևանյան մասնաճյուղը, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան և Ալեքսանդր Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոցը։ Արարողությանը ներկա էին անվանի կոմպոզիտորներ Ալեքսանդր Հարությունյանը, Էդվարդ Միրզոյանը, դիրիժոր Յուրի Դավթյանը և շատ այլ մտավորականներ։ Ներկա էր նաև Հայաստանում Ուկրաինայի դեսպան Ալեքսանդր Բոշկոն։ Այդ օրը Սպենդիարյանի շիրիմի մոտ ելույթ ունեցան նաև նրա անունը կրող երաժշտական դպրոցի սաները։ Մեծ էր, համընդհանուր վիշտ էր 92 տարի առաջ այս օրը, մեծ է և հիմա։ Ալեքսանդր Սպենդիարյանի հիշատակն անմահացավ թե հայ և թե համաշխարհային երաժիշտների ու երաժշտասերների սրտերում։ Նրա մահից 39 տարի հետո Սպենդիարյանի դստեր Մարինա Սպենդիարովայի ջանքերով բացվեց կոմպոզիտորի տուն-թանգարանը, որի անձնակազմն իր գործունեության առաջին իսկ օրերից ջանք և եռանդ չի խնայել, այլ ավելի տարածելու կոմպոզիտորի համբավը, նոր սերնդներին ծանոթացնելու նրա ստեղծագործությունների և անձի հետ։ Մինչ օրս էլ, յուրաքանչյուր տարի մայիսի 7-ին մի խումբ արվեստասերներ տուն-թանգարանի նախաձեռնությամբ այցելում են կոմպոզիտորի շիրիմին։ Հարգանքի տուրք մատուցում, հանրությանը ևս մեկ անգամ հիշեցնում, թե որտեղ է հանգչում կոմպոզիտորի դին, ծաղիկներ խոնարում նրա գերեզմանին։ Ամեն տարի այդ օրը օպերայի և բալետի թատրոնի շենքի հարակից պուրակում Ալեքսանդր Սպենդիարյանի հիշատակին նվիրված համերգ է կազմակերպվում։ Անվանի մեծ բարձունքների հասած երաժիշտների կողքին ելույթ ունենալու հնարավորություն են ստանում նաև երաժշտական դպրոցի շնորհալի աշակերտները։ Երաժշտագետներն էլ հանդես են գալիս զեկույցներով, փաստելով, որ Ալեքսանդր Սպենդիարյանի դերը որպես մարդու և երաժշտի անկրկնելի է հայ երաժշտության զարգացման և բարգավաճման գործում, որ նա եղել է, կա և հավիտյան կմնա հայ ժողովրդի սիրված կոմպոզիտորը, հայ դասական սիմֆոնիզմի ու հայ ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրը։